արտակիցներ, պահանջում են ընկերությանը, ԵՏՄ կարգավիճակ ունեցող դերը, որը Հայաստանը ժամերը օթային ցամաքային ճանապարհով տեղում ներկայացնել հաշվետվություն եւ վճարել հարկերը։ Հարկերը վճարելը պարտադրում են իրական գնից առնվազն մի քանի անգամ, եթե նշված հարկային պարտավորությունները չեն վճարում, նրանք ապրանք հրաժարվում են տրամադրել։ Այս մասին մենք ունենք տեսաձայնագրություններ, դրանց ամբողջովին ամրագրված է։ Այդ մասին մենք պետքում ներկայացնենք հանցագործության մասին հաղորդում, սակայն որևէ այդ գործը տեղից չի շարժվում։ Ինչ վերաբերում է ընկերության կողմից չկատարված հարկային պարտավորություններ, դրու վերաբերյալ պետքի կողմից հրապարակված տվելը, մեղմ ասած դա պրոֆեսիոնալ չէ, քանի որ նշված ընկերություններում ստուգումներ են իրականացնում շուրջ 2 տարի առաջ, եւ այդ նշված ստուգումները կասեցված են, որովհետեւ հարկային պարտավորությունները ինչ-որս չեն այնաբերվել։ Այդ մասին ես ձեր կներկայացնեմ, օրինակ կարտուս ստտա ընկերության վերաբերյալ պետքից այսօրվա դրության 2022 թվականի փետրվարի 22-ի դրությամբ խաղացած հարկավճարով անձնական հաշվի քարտի վերաբերյալ, որտեղ երևնա, որ ընկերությունը ընդամենը ունի չկատարված հարկային պարտավորություններ 9,066 գրամի չափով դրոշմանշային վճար, որոնք վճարվել են, բայց սպայդրության դեռ չեն զրացել։ Խնդրեմ։ Այս սպայդրության մենք ունենք բեր, որը 8-ին ճանապարհով է ժամանել, նույն խնդիրն է, ասում են, ստիպում են մինչև $16 չներկայացնես հարկային հաշիվը, մենք այդ բերը չենք տա, ու բացի ներկայացնելուց ստիպում են վճարելուց հետո նոր բերը տրամադրել, ստիպում են բերը վճարեն, բերի դիմաց նոր ապրանքը բաց են թողում։ Դա ապրանքի տապօրինությունն է ըստ մեզ։ Քանի օր արի։ Կոնկրետ Վանոթային ճանապարհով բերը Երևանից այնտեղ է։ Երևանից այնտեղ դեռ չեն գնացել, չեն ուզել, դրա համար դուզը հրավիրել են, որ ձեր հետ միասին գնան, հասկանան։ Կա փաստաթել եք իրանց հետ, ինչ են ասում։ Դրանից նախորդ մի օր, 2 օր առաջ էլի բերը ենք ստացել, իրենք նույնը պարտադրել են, մեզ ունենք վճարել են, բերը ստացել են։ Այսինքն իրաց գործողությունների հետևանքով կոնկրետ Respect Price-ը ընկերությունը կանգնած նանկության եզրին մարտադրել են 35 միլիոն դրամ գոյություն ունեցող հարկվճար։ Այդ ապրանքների պետքի աշխատակիցները այդ ապրանքների թե որակը, թե արժեքի մասին հաշտեղեք, այդ ապրանքները չեն կարող 1 կիլոն $16 համարժեք ահամուծել, որտեղ ունենք երջանակային ապրանքներ են արտադրված Կիրգիզական շուկայում, Ղազախստանի շուկայում, Բելարուսիայի շուկայում շատ այժմ ապրանքներ են, բայց մենք փաստացի պարտադրում մի քանի անգամ գինը ավելացնել, դրա համար ընկերությունը ստանկության եզրին։ Շամբոն։ Շորեր, չէ՞։ Շորեր, հա։ Մեկ էլ նախորդ բերի դիմաց այն նախորդ կանգնած գողավանում։ Նախորդ բերը ունեմ 2022 թվականի ամսի փետրվարի 11-ին դերը ժամանել է գողավան Պրիվոլնի Մաքսակետ։ Այդ օրվանից սկսած մենք կապվել ենք աշխատակիցների հետ, նրանք մեզ ասել են, որ միջև հաշվետությունը չներկայացվի, հարկը չվճարվի $16, բերը, այսինքն ստեղից չի շարժվելու, բայց եթե ներկայացվի, դա բավական չի, որտեղ ամսի 5-ին էլ այդ բերներ ուծը, դրա հաշվետությունը $16 ներկայացնի, հարկը վճարի, ու միջև ամսի, եթե չեմ սխալվում, ամսի 18-ը պահել է, 18-ին ստիպելով վճարելով, ընկերության տնօրենը գումարները հայտ-հայտել տարբեր տեղերից, մի կետ տարի վճարելա, որ դեռ ստանա։ Մենակ ձեր ընկերությունների վրա այս ամեն ինչ գործում, այսպես ասած, թե այլ ընկերությունների ու այդ քննիներ Հայաստանում։ Ես չեմ կարայեմ ասեմ, կոնկրետ մեր ընկերության մասը, որ ընկերությունը մենք ներկայացնում ենք, այդ ընկերության մասը այս քննիները արդա են։ Այսինքն օրենքը դա չի պահանջում, բայց իրենք ստիպում են։ Օրենք հստակ հարկերի մասին 77-ը ասում է, որ մենք, որի նամաձայն մենք ներմուծում ենք ԵՀԱՏՄ ապրանքը։ Այդ հաշիվ ապրանքագրերը հաշվի չեն առնում, մենք ստիպում ենք ներկայացնել ուրիշ հաշիվ ապրանքագիր $16-ով։ Ու ըստ այդմ վճարենք հարկ։ Այս փետրվարի վերաբերյալ, որը դուք արդեն նկարահանել եք, այդ մասը գողեվանի։ Այդ մասով եկած ապրանքի ընդհանուր հարկը պետք է լիներ 4-ից 5 միլիոնի տարկի։ Ես արդեն վճարել եմ 35 միլիոն դրամ հարկ։ Պարտքեմ վեկալ է, հայթայթել եմ տարբեր ախտներից այդ գումարը հայթայթել եմ, վճարել եմ 35 միլիոն, որտեղ ինձ ստիպում են։ Որտեղ ինձ ստիպում են։ Բացի այդ, այդ Գոգավանի ապրանքը, որ եկավ, պետքի աշխատողները ցանկություն հայտնեցին զննել։ Մենք թույլ ենք տվել զննել, իրանք էլ են տեսել, համնկարել են, համփաստաթղթով։
փաստել են, որ դա այդ գինի ապրանք չի, բայց մեկ ամեն ստիպում է, որ վճարեն։ Հիմա նույնը օդանավակայանում է։ Հիմա նույնը օդանավակայանում է, նույն ձեռագինը, որ հետաքրքիր մի հատ բան եմ ասեմ, կարտուս տարուց ավել է, այդ նույն ապրանքը ներմուծում է, ոչ մեկ իրան չէր ստիպում, որ ինքը նախորոք վճարի նոր ապրանքը ստանա։ Այս երկու շաբաթը ստիպում են կարտուս գիտես ինչ կա, պետք է վճարես նոր ապրանքը ստանաս։ Ինչի՞։ Այդ նույն բանն է, ոնց որ ես ձեզ բացատրեմ մոտավորապես, որ հասկա։ Ոնց նույն բանն է, ոնց որ դուք մտնեք խանութ, տեսնեք մածունը վաճառում է 500 դրամ, խանութին ստիպեք, որ ինքը վաճառի 5000 դրամ։ Ոնց։ Այսինքն որ վերում եք շուկայի մրցակցությունները կորում է ապրանքների։ Ապրանքը ոչ թե մրցակցությունն է կորում, այդ ապրանքը վաճառես չվաճառես, մեկա դու արդեն քո այդ գործընկերներին պարտք ես։ Այդ գումարը վերջը պետք է ուղարկես, թե չէ։ Այդ հարկերը ո՞ր է, այսա գոյացած հայր իրանց նկարած հարկերը։ Ես որ վճարում եմ, պարտք եմ, չեմ ունի։ Հայթայթում եմ, չէ՞, գումարը։ Սնանկության եզրին է, հիմա իմ ընկերությունը սնանկության եզրին է։ Ah.